Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 2, ադիոլե վականս վիվ լաղանդխե։ Ցտեսություն արձակուրդներ, բարի գալուստ դասերի վերամուտ, կամ կեցե դասերի վերամուտը։ Ալաղանդխե ըժեղը ուամ մեկ օպեն։ Դասերի վերամուտին ես կրկին տեսնում եմ իմ ընկերներին։ Էտյուդա կողավեք Միշել, դու համաձայն ես Միշելի հետ։ Ժուլիլը տեքստ, ես կարդում եմ տեքստը։ Պուղ միո կոմ խանդղը ավելի լավ հասկանալու համար։ Օնետալե, նուսոմ ալե։ Իրար հավասարազոր արտահայտություններն նշանակում են մենք գնացինք։ Տու ամեն ինչ։ Ում ղանդոնե ավելո, ում խոմնա դավելո։ Երկուսն էլ դարձյալ հավասարազոր արտահայտություններ են նշանակում են պտույտ հեծանիվով կամ զբոսանք հեծանիվով։ Սամյուզե, զվարճանալ։ Ալո, Սետ Անդրե, Սալյու Միշել։ Ողջույն, Սա Անդրեն է։ Սալյու Անդրեն է։ Ողջույն, Միշել։ Բոնժուր Անդրե։ Բարև Անդրե։ Ուտյուա էտե, ժտե տելեֆոնը դո ֆուա։ Դու որտեղ էիր, ես քեզ զանգել եմ 2 անգամ։ Մաման է մուա օնետալի աշտե դու բուղլա անդխե։ Ժադոր լա անդխե։ Մայրիկը և ես միասին գնացել էինք գնումներ կատարելու դասերի վերամուտի համար։ Ես սիրում եմ դասերի վերամուտը։ Դու եմ լա անդխե, մե պուխկուա։ Դու սիրում ես դասերի վերամուտը, իսկ ինչու։ Ժղը վուա մե կոպեն։ Ես կրկին տեսնում եմ իմ ընկերներին։ Ոնս սող անսամբլը, միասին դուրս ենք գալիս։ Ոնֆը պլեն դշոս ուղանդոնե ավելո պար էկզամպլը։ Մենք շատ բաներ ենք անում, օրինակ հեծանիվով զբոսնում ենք։ Լեկոլ սե շուետ, նեսպա, դպրոցը զիլ է այնպես չէ։ Լեկոլ սնեպամալ, դպրոցը վատ չէ։ Մե իլֆոտ խավայի էտ խավայի է, բայց պետք է աշխատել ու աշխատել։ Սե դյուղ, սա ձանձրալի է։ Ժպ խեվեղ լևականս, ես նախընտրում եմ արձակուրդները։ Անվականս ժմ ամյուզբի են, արձակուրդներին ես լավ եմ զվարճանում։ Ժապխան ա լդիղ ան ֆրանսե, սովորում եմ դրանք ասել ֆրանսերեն։ Ալաղանդխե ժղը վուա մեկ օպեն, վերամուտին ես կրկին տեսնում եմ իմ ընկերներին։ Ոն սողտ անսամբլը, ոն սպխոմեն անսամբլը, միասին դուրս ենք գալիս, միասին զբոսնում ենք։ Ոն ամյուզբի են, լավ զվարճանում ենք։ Ժետ դու աշտե պուղլաղանդխե, ես ամեն ինչ գնել եմ դասերի վերամուտի համար։ Վարժություն 2։ Ժետ դու կոմխի, ես ամեն ինչ հասկացել եմ։ Ժղը պոնդ, ես պատասխանում եմ։ Քի ապլե Միշելո տելեֆոն, ով զանգեց Միշելին հեռախոսով։ Էսքը Միշելա էտե Շելուի, արդյոք Միշելը իր տանն էր։ Դքուա էսքիլսոն պաղլե, ինչի մասին նրանք խոսեցին։ Քի եմ լաղանդխե, ով է սիրում դասերի վերամուտը։ Քի պրեֆեր լևականս, ով է նախընտրում արձակուրդները։ Էտուա, քեզ կդյու պրեֆեր, իսկ դու ինչ ես նախընտրում։ Լա գրամեր սե ֆասիլ, քերականությունը հեշտ է։ Էկրիր ղե էկրիր, գրել, նորից գրել կամ արտագրել։ Ֆեր ղ ֆեր, կատարել, նորից կատարել, կրկին կատարել։ Ֆրանսերենում ղ մասնիկը կրկին կատարվող գործողության նշանն է։ Ապլե օ տելեֆոն, ղապլե, զանգել հեռախոսով, կրկին զանգել։ Ղ ղ ղ նախածանց ունեցող բայերը ցույց են տալիս գործողության կրկնություն։ Վարժություն 3։ Իլ ղֆոն տու, նրանք կրկին կատարում են ամեն ինչ։ Ժելի է ժեքսպլիկ, ես կարդում եմ ու բացատրում։ Տյամալ էկրիլ էկզերսիս, ղ էկրիլը, դու վատ ես գրել վարժությունը, կրկին գրիր այն։ Ժելը ղ էկրի, ես կրկին գրում եմ այն։ Ժնեպա կոմխիլը տեքստ, ես չեմ հասկացել տեքստը։ Ղելիլը, կրկին կարդային։ Ուի, ժելը ղելի, այո, ես կրկին կարդում եմ։ Ժապլը Միշել մը իլնապա էտե Շելուի, ես զանգեցի Միշելին, բայց նա տանը չէր։ Ղապելը, կրկին զանգիր նրան։ Ուի, ժելը ղապել, այո, ես նրան կզանգեմ։ Վարժություն 4։ Լաղանդխե սե շուետ, դասերի վերամուտը զիլ է։ Ժը կոմպլետ ավեք լո վերբ կոնժյուգե, ես լրացնում եմ խոնարհված բայով։ Մեզամի էմուա նուզ էմոն լաղանդխե, իմ ընկերներն ու ես մենք սիրում ենք դասերի վերամուտը։ Ալաղանդխե ժը ղվուա մեկոպեն, դասերի ընթացքում ես կրկին տեսնում եմ իմ ընկերներին։ Նու պաղլոն դե վականս, մենք խոսում ենք արձակուրդներից։ Օն ղակոնդ նո վոյաժ, պատմում ենք մեր ճամփորդությունների մասին։ Լեգերսոն սղակոնդ դեզ իստուար դե պեշ, տղաները պատմում են ձկնորսության պատմությունները։ Լեֆի պաղլ դլեր նուվել
Ամին, աղջիկները խոսում են իրենց նոր ընկերուհիների մասին. Տուլ է կոպեն, մոնխը լող ժուա։ Բոլոր ընկերները ցույց են տալիս իրենց ուրախությունը։ Վարժություն 5. Դվին է լեմոն։ Գուշակեք բառը։ Ժելի է ժեքսպլիկ։ Ես կարդում եմ և բացատրում։ Ապլե դնուվո սեղ ապլե։ Կրկին զանգելը կրկին զանգելն է։ Հայերենում թարգմանությունը մի փոքր տգեղ է ստացվում, սակայն ֆրանսերենում բառերը տարբեր են։ Պոլ է սողտի։ Պոլը դուրս եկավ։ Ղապելը լսուախ։ Նրան կրկին զանգիր երեկոյան։ Վնիղ դնուվո սեղը վնիղ։ Կրկին գալը կրկին գալն է։ Լեզիգոնդել ղվիեն օփխենտամ։ Ծիծեռնակները վերադառնում են գարնանը, այսինքն կրկին ետ են գալիս։ Վուախ ուն պերսոն դնուվո սեղը վուախ։ Ինչ որ մեկին կրկին տեսնելը կրկին տեսնելն է։ Ալաղանդխե ժղը վուատում է կոպեն։ Դասերի վերամուտին ես կրկին տեսնում եմ իմ բոլոր ընկերներին։ Մոնտե դնուվո սեղը մոնտե։ Կրկին բարձրանալը կրկին բարձրանալն է։ Ժղը մոնտ օ սիզիեմ էտաժ պաղ լեսկալիե։ Պաղ լասանսեղ։ Ես կրկին բարձրանում եմ 6-րդ հարկ աստիճաններով կամ վերելակով։ Ֆեղ դնուվո սեղը ֆեղ։ Կրկին կատարելը կրկին կատարելն է։ Ժ ղֆե մոնտ խավայ։ Ես կրկին կատարել եմ իմ աշխատանքը։ Մոն էկոլ։ Իմ դպրոցը։ Վարժություն 1. Դեկրիխ ուն էկոլ։ Նկարագրել դպրոցը։ Ժելի է ժ մոնտ խ սյուղ լիմաժ։ Ես կարդում եմ եւ ցույց տալիս նկարի վրա։ Սալ դել ինֆորմատիկ։ Ինֆորմատիկայի սենյակ։ Բիբլիոթեք։ Գրադարան։ Սալ դե ֆեթ։ Տոնակատարությունների սրահ։ Սալ դանգլե։ Անգլերենի սրահ։ Սալ դե ֆրանսե։ Ֆրանսերենի սրահ։ Բիոլոժի։ Կենսաբանություն։ Ֆիզիկ։ Ֆիզիկա։ Շիմի։ Քիմիա։ Պրոմիե Ա, պրոմիե Բ, դեզիեմ Ա, դեզիեմ Բ։ Առաջին Ա, առաջին Բ, երկրորդ Ա, երկրորդ Բ։ Սալ դե ֆեթ։ Տոնակատարությունների սրահ։ Ժիմնաս, մարմնամարզություն, բյուրո դու դիրեկտոր դու պրինսիպալ, տնորենի կամ գլխավորի գրասենյակը, կանտին, կանտին, ճաշարան։ Իսկ հարկերը տրված են աջ կողմում, ղետ շոսե։ Նկուղային հարկ, այսինքն առաջին հարկ, ֆրանսերենում, ֆրանսիայում այդպես են ընդունված, առաջին հարկին միշտ ասում ենք նկուղային հարկ, ապա դրանից հետո գալիս է առաջին հարկը, որը մեզ մոտ համապատասխանում է երկրորդ հարկին։ Premier étage, առաջին հարկ, deuxième étage, երկրորդ հարկ, troisième étage, երրորդ հարկ։ Au rez-de-chaussée, il y a le bureau du directeur, le gymnaste, la cantine. Նկուղային հարկում է գտնվում տնորենի գրասենյակը, մարմնամարզության սրահը եւ ճաշարանը։ Au premier étage se trouve les petites classes et la salle de fête. Առաջին հարկում են գտնվում փոքրիկների դասարանները եւ տոնակատարությունների համար նախատեսված սրահը։ La salle de français est au deuxième étage. Ֆրանսերենի սրահը երկրորդ հարկում է։ À côté de la salle de français, il y a la salle d'anglais. Ֆրանսերենի սրահի կողքին անգլերենի սրահն է։ La salle de physique, de biologie et de chimie sont aussi au deuxième étage. Ֆիզիկայի, կենսաբանության եւ քիմիայի սրահները նույնպես երկրորդ հարկում են։ Pour aller à la bibliothèque, il faut monter au troisième étage. Գրադարան գնալու համար պետք է բարձրանալ 3-րդ հարկ։ Վարժություն 2. Je demande, tu réponds. Ես հարցնում եմ, դու պատասխանում ես։ Je lis les questions, un copain répond. Ես կարդում եմ հարցերը, մի ընկեր պատասխանում է։ Tu aimes cette école? Դու սիրում ես այս դպրոցը? Oui, je l'aime. Այո, ես այն սիրում եմ։ Combien d'étages a l'école? Քանի հարկ ունի դպրոցը? L'école a trois étages. Դպրոցն ունի 3 հարկ։ Qu'est-ce qu'il y a au rez-de-chaussée? Ինչ կա նկուղային հարկում? Au rez-de-chaussée, il y a le bureau de directeur, la cantine et la gymnaste. Et la salle de gymnaste. Qu'est-ce qu'il y a au premier étage? Ինչ կա առաջին հարկում? Պատասխանը դարձյալ նույն ձևով եք ասելու։ Au premier étage, il y a, եւ թվարկելու եք այն բոլոր դասարանները, որոնք նկարի մեջ տրված են։ Առանց որևէ բան ավելացնելու։
Քովատյո դուզիեմ էտաշ, ինչ ես տեսնում դու երկրորդ հարկում։ Պատասխանը լինելու է. Օ դուզիեմ էտաժ, ժվուա, երկրորդ հարկում ես տեսնում եմ, եւ թվարկելու եք նկարում պատկերված սենյակները։ Աքել էտաշ ստխով լա սալ դե ֆետ էլա բիբլիոթեք, որ հարկում են գտնվում տոնակատարությունների սրահն ու գրադարանը։ Լա սալ դե ֆետ էլա բիբլիոթեք ստխով տոնակատարությունների սրահն ու գրադարանը գտնվում են օթխոզիեմ էտաժ, երրորդ հարկում։ Վարժություն 3. Դանշակ էկոլ, յուրաքանչյուր դպրոցում։ Ժ կոմպլետ, ես լրացնում եմ։ Լեզելիվ մանժ դան լա կանտին, երեխաները ուտում են ճաշարանում։ Իլֆոն յուսպո դան լո ժիմնաս, նրանք սպորտով են զբաղվում մարմնամարզության սենյակում։ Pour apprendre le français, ils vont la salle de français. Ֆրանսերեն սովորելու համար նրանք գնում են ֆրանսերենի սրահ։ Pour apprendre les mathématiques, ils vont la salle de mathématiques. Մաթեմատիկա սովորելու համար նրանք գնում են մաթեմատիկայի սենյակ։ Pour prendre un livre, les élèves de l'école montent au troisième étage. Գիրք վերցնելու համար դպրոցի աշակերտները բարձրանում են երրորդ հարկ։ Վարժություն 4. Dans mon école. Իմ դպրոցում։ Je questionne un ami. Ես հարցնում եմ մի ընկերոջ։ Ինչու է փակագծերի մեջ առանձին գրված ը տառը, որովհետև օրինակը տրված է արական սեռի համար, սակայն եթե հարցը տալու եք իգական սեռի ներկայացուցչի, հետևաբար պետք է ասեք un ami. Փակագծերում տրված է իգական սեռին պատկանող վերջավորությունները։ Combien d'étages a ton école? Քանի հարկ ունի քո դպրոցը? Արդեն հարցին կարող եք պատասխանել ելնելով ձեր դպրոցի հարկերի քանակից։ Mon école a, իմ դպրոցն ունի, նշում եք հարկերի թիվը, օրինակ 4-ը, էտաժ։ Est-ce ton école est belle? Արդյոք քո դպրոցը գեղեցիկ է? Oui, mon école est belle. Այո, իմ դպրոցը գեղեցիկ է։ Y a-t-il une salle de fête, un gymnase, une bibliothèque dans ton école? Քո դպրոցում մարմնամարզության սենյակ, տոնակատարությունների սրահ, գրադարան կան։ Oui, dans mon école, il y a une salle de fête, un gymnase, une bibliothèque. Այո, իմ դպրոցում կա տոնակատարությունների սրահ, մարմնամարզության սենյակ, գրադարան։ Qu'est-ce qu'il y a au rez-de-chaussée de ton école? Ինչ կա քո դպրոցի նկուղային հարկում? Au rez-de-chaussée de mon école, il y a la cantine, la salle de gymnase. Իմ դպրոցի առաջին հարկում կա ճաշարան եւ սպորտի համար նախատեսված սրահ։ Quelle langue étrangère apprend on dans ton école? Ինչ օտար լեզուներ եք սովորում ձեր դպրոցում? Nous apprenons français, anglais et russe. Մենք սովորում ենք ֆրանսերեն, անգլերեն եւ ռուսերեն։ Où se trouve votre salle de français? Որտեղ է գտնվում ձեր ֆրանսերենի սենյակը? Notre salle de français se trouve. Մեր ֆրանսերենի սենյակը գտնվում է au deuxième étage, troisième étage, երկրորդ հարկում, երրորդ հարկում։ Նշում եք այն հարկը, որ հարկում, որ գտնվում է ձեր դպրոցի ֆրանսերենի սենյակը։ Le système scolaire en France. Ֆրանսիայում դպրոցական համակարգը։ École maternelle, տարական դպրոց, 3-ից 6 տարեկանների համար, École primaire, առաջին դպրոց կամ առաջնային դպրոց, 6-ից 10 տարեկանների համար։ Collège, վարժարան։ Վարժարանում դասարանները սկսվում են 6-րդ դասարանից եւ ավարտվում 3-րդով։ 6-րդ դասարան հաճախում են 11-ից 12 տարեկանները, 5-րդ 12-ից 13, 4-րդ 13-ից 14 եւ 3-րդ 14-ից 15 տարեկանները։ Եթե ուշադրություն եք դարձնում, Ֆրանսիայում դասարանները բարձր դասարաններից իջնում են դեպի ցածրը։ Եթե մեզ մոտ առաջին տարական դասարանը գնում են առաջինից, ապա Ֆրանսիայում հետ հաշվարկ ենք կատարում։ Քոլեջին շարունակում է լիցեը, լիսե, վարժարան, որտեղ կա ընդամենը 2 դասարան, որտեղ կա ընդամենը 3
դասարան։ Դեզիեմ, պոմիեղ և տերմինալ, առաջին, երկրորդ և ավարտական։ Երկրորդ դասարան հաճախում են 15-ից 16 տարեկանները, առաջին դասարան 16-ից 17 տարեկանները և ավարտական դասարանում են 17-ից 18 տարեկանները։ Վարժություն 5. Je complète les phrases. Ես լրացնում եմ նախադասությունները։ Le petit Maxime a 3 ans. Il va au jardin d'enfants. Փոքրիկ Մաքսիմը 3 տարեկան է, նա գնում է մանկապարտեզ։ La sœur Lucienne a 7 ans. Elle va à l'école primaire. Փոքրիկ Լուսիենի քույրը 7 տարեկան է, նա գնում է առաջնային դպրոց։ Les enfants de 12 à 15 ans vont au secondaire. À l'école secondaire. Գնում են երկրորդական դպրոց կամ au collège, կամ collège են գնում։ François a 17 ans, il va au lycée. François-ն 17 տարեկան է, նա գնում է վարժարան։ La grammaire, c'est facile. Քերականությունը հեշտ է։ Ֆրանսերենում երրորդ խմբի բայերն ունեն հետևյալ վերջավորությունները. Ղ, իղ, ուաղ, օնդղը, անդղը։ Ռպոնդղը, պատասխանել, ատտանդղը, սպասել, անտանդղը, լսել, լիղ, կարդալ, էկրիղ, գրել, ֆեղ, կատարել, փխանդղը, վերցնել, դիղ, ասել, պախտիղ, մեկնել, սողտիղ, դուրս գալ, կուղիղ, վազել, վնիղ, գալ, ուղիղ, բացել, դվուաղը, պետք է, ռսվուաղ, ստանալ, սավուաղ, իմանալ, վուաղ, տեսնել, վուլուաղ, ցանկանալ, պուվուաղ, կարողանալ, սասեուաղ, նստել, ղպոնդղը, պատասխանել, վանդղը, վաճառել, կոմխանդղը, հասկանալ, փխանդղը, վերցնել, լպխեզան, ներկամ, լվերբ, ղպոնդղը, պատասխանել, բայը։ Այս բոլոր բայերը, որ քիչ առաջ կարդացի, ունեն խոնարհման հատուկ ձև, նրանք չեն պատկանում խոնարհման որևէ տեսակի, մենք չենք կարող ասել կոնկրետ այս-այս վերջավորություններն ենք դնելու, սրանք պարզապես պետք է սովորենք անգիր, որովհետև որոշ բայերի մեջ արմատական փոփոխություններ են կատարվում խոնարհման ժամանակ. Ժղը պոնդ, տյուղը պոնդ, իլը պոնդ, էլը պոնդ, նուղը պոնդոն, վուղը պոնդե, իլը պոնդ, էլը պոնդ։ Ես պատասխանում եմ, դու պատասխանում ես, նա պատասխանում է, մենք պատասխանում ենք, դուք պատասխանում եք, նրանք պատասխանում են։ Le verbe partir. Մեկնել բայը։ Je pars, tu pars, il part, elle part, nous partons, vous partez, il part, elle part. Ես մեկնում եմ, դու մեկնում ես, նա մեկնում է, մենք մեկնում ենք, դուք մեկնում եք, նրանք մեկնում են։ Le verbe devoir. Պետք է բայը։ Je dois, ես պետք է, որպես կանոն ֆրանսերենում devoir բային հաջորդում է եւս մեկ բայ, ես պետք է կատարեմ ինչ որ գործողություն։ Օրինակ, je dois lire, ես պետք է կարդամ։ Tu dois, դու պետք է, il doit, նա պետք է։ Nous devons, vous devez, ils doivent, elles doivent. Մենք պետք է, դուք պետք է, նրանք պետք է։ Le verbe prendre, վերցնել բայը։ Je prends, tu prends, il prend, elle prend, nous prenons, vous prenez, il prend, elle prend. Ես վերցնում եմ, դու վերցնում ես, նա վերցնում է, մենք վերցնում ենք, դուք վերցնում եք, նրանք վերցնում են։ Le verbe comprendre, հասկանալ բայը։ Je comprends, tu comprends, il comprend, elle comprend, nous comprenons, vous comprenez, il comprend, elle comprend. Ես հասկանում եմ, դու հասկանում ես, նա հասկանում է, մենք հասկանում ենք, դուք հասկանում եք, նրանք հասկանում են։ Եթե հիշում ենք, ֆրանսերենում «ը-ն» տառակապակցությունը կարդում ենք «ան»։ Վարժություն 6. Je répète le verbe faire. Ես կրկնում եմ կատարել բայը։ Je lis et je conjugue. Կարդում եմ եւ խոնարհում։ Je fais mon devoir. Ես կատարում եմ իմ տնային հանձնարարությունները, tu fais ton problème, դու լուծում ես քո խնդիրը,
Իլֆեդյուս պողը, նա սպորտով է զբաղվում, Իլֆեդյու թատրը, նա թատրոն է պատրաստում, իսկ բառացի թարգմանությունից եթե դուրս գանք, նա ներկայացում է պատրաստում. Նու ֆզոն ուն մեզոն, մենք կառուցում ենք մի տուն, բուֆետ դյու թենիս, դուք թենիս եք խաղում, իլֆոն դլա մարշ ապիե, նրանք ոտքով քայլում են, էլֆոն դլա բիսիկլետ, նրանք հեծանիվով զբոսնում են. Եթե ուշադրություն դարձրեցիք, ֆեղբայը յուրաքանչյուր նախադասության մեջ ուներ տարբեր թարգմանություններ։ Իրականում այդպես էլ կա, ֆեղը միանալով որևէ բառի, գոյականի կամ բայի, ստեղծում է բոլորովին այլ միտք։ Բարժություն 7. Ժելի էժեքսպլիկ, կարդում եմ և բացատրում։ Ժպխա մոնստիլո պուղեքրիղ, ես վերցնում եմ իմ գրիչը գրելու համար։ Տյուպխան լմետխո, դու նստում ես մետրո։ Իլպխան ուն ֆոտոգրաֆի, նա նկարում է, լուսանկարում է։ Էլպխան սոն պտի դեժենե, նա նախաճաշում է։ Նուպխնոն նողը պաո կաֆե, մենք ճաշում ենք սրճարանում։ Ուպխնե ոտխը պեն դանսեդ բուլանժղի, դուք գնում եք ձեր հացը այս հացաբուլկեղենի խանութից։ Իլպխան դյութե, նրանք թեյում են, էլպխան դյուկաֆե օլե, նրանք կաթով սուրճան խմում։ Ժը կոմխան բիեն լուֆրանսե, ես լավ եմ հասկանում ֆրանսերեն։ Դյու կոմխան բիեն լուֆրանսե, դու լավ ես հասկանում ֆրանսերեն։ Իլ կոմխան բիեն լանգլե, նա լավ է հասկանում անգլերեն։ Էլ կոմխան բիեն լեռուս, նա լավ է հասկանում ռուսերեն։ Նու կոմխնոն լալմանյ, մենք հասկանում ենք գերմաներեն, ու կոմխնե լաղմենիեն, դուք հասկանում եք հայերեն, իր կոմխան լեսպանյոլ, նրանք հասկանում են իսպաներեն, էլ կոմխան լու ժապոնե, նրանք հասկանում են ճապոներեն։ Վարժություն 8. Ժպը կոնժուգել վերբ ապխանդղը, ես կարող եմ խոնարել ապխանդղը բայը, սովորել, ժեքրի լա տերմինասյոն է ժը կոմպլետ։ Գրում եմ վերջավորությունները եւ լրացնում։ Ժապխան ապաղլե ֆրանսե, ես սովորում եմ խոսել ֆրանսերեն։ Տյու ապխան ադանսե, դու սովորում ես պարել։ Իլ ապխան լիստուաղ, նա սովորում է պատմություն։ Էլ ապխան լու ֆրանսե, նա սովորում է ֆրանսերեն։ Նուզ ապխնոն լա ժեո, մենք սովորում ենք աշխարհագրություն։ Վուզապխնե Աշանտե, դուք սովորում եք երգել։ Իր զապխան, լուֆրանսե թուազանե, նրանք սովորում են ֆրանսերեն 3 տարի։ Էլ զապխան, յուն պոեզի, նրանք սովորում են մի բանաստեղծություն։ Վարժություն 9. Ղպոնդղը օ քեստիոն, պատասխանում ենք հարցերին։ Ժ ղպոնդ օ քեստիոն, ես պատասխանում եմ հարցերին։ Ապխան դյու լուֆրանսե, դու սովորում ես ֆրանսերեն։ Ուի, ժապխան լուֆրանսե, այո, ես սովորում եմ ֆրանսերեն։ Ապխնե ու ապաղլե ֆրանսե, դուք սովորում եք խոսել ֆրանսերեն։ Ուի, նուզ ապխնոն ապաղլե ֆրանսե, այո, մենք սովորում ենք խոսել ֆրանսերեն։ Կոմբիեն դանե ապխան դյու լ ֆրանսե, քանի տարի ես սովորում դու ֆրանսերեն։ Ժապխան լ ֆրանսե, դոզանե, ես սովորում եմ ֆրանսերեն 2 տարի։ Վատյու ալեկոլ ապիե, դու դպրոց ոտքով ես գնում։ Ուի, ժը վե ալեկոլ ապիե, այո, ես դպրոց գնում եմ ոտքով։ Նո, ժը նը վա պա ալեկոլ ապիե, ես չեմ գնում դպրոց ոտքով։ Պխան դու լոտոբուս, դու ավտոբուս նստում ես։ Ուի, ժը լպխան, այո, նստում եմ։ Նո, ժը նը լպխան պա, ոչ, չեմ նստում։ Ադյուն ապարեյ ֆոտո, դու ֆոտո ապարատ ունես։ Ուի, Ժան է, այո, ես դրանից ունեմ, կամ ուի ժը ըն ապարեյ ֆոտո, ես, այո, ես ունեմ ֆոտոապարատ։ Նո, ժնեպա դապարեյ ֆոտո, ոչ, ես չունեմ։ Պխան դյու դե ֆոտո դ տեկոպեն, դու քո ընկերների նկարները վերցրել ես։ Ուի ժը լե պխայ, այո, ես դրանք վերցրել եմ։ Նո, ժնեպա լե պխի, ոչ, ես դրանք չեմ վերցրել։